Պարոն վարչապետ, նախ պարգևատրում պետք է լինի ամենատարեց մասնակիցներին, և մեզ մոտ ամենատարեցքին մասնակիցը Շուշանիկ Պողոսյանն է, 73 տարեկան է, Կիկին Պողոսյանը։ Իսկ տղամարդկանց ամենատարեց մասնակիցը Խաչատուր Փրխոյանն է, 79 տարեկան։ Իսկ այժմ կպարգևատրվեն 18-ից 40 տարեկան տղամարդի։ Եվ այսպես, երրորդ տեղը գրավել է Մհեր Մաղումյանը։ Երևան։ Երկրորդ մրցանակին է արժանանում Բալաբեկ Հարությունյանը։ Իսկ Հայաստանի Հանրապետության վարչապետի գավաթ սիրողական խճճղավազքի մրցման ամենաարագավազ մասնակիցը Երվանդ Բեկրջյանն է, Գյումրի։ Հիշատակի լուսանկար, պարոն վարչապետ։ Միջազգային պարոնայք, իսկ այժմ կհնչի Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը։ Հարգելի ներկաներ, այժմ ելույթ կունենա Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ շատ, հարգելի ներկաներ, կառավարության և գործադիր իշխանության հարգելի անդամներ, սիրելի քաղաքացիներ, նախ ուզում եմ շնորհավորել բոլոր հաղթողներին, բոլոր մրցանակակիրներին և բոլոր մասնակիցներին և մեզ բոլորիս, որովհետև կարծում եմ, որ այս մրցաշարը նույնպես կարող ենք արձանագրել որպես կայացած։ Այս ընթացքում ես անընդհատ մի հարցով էի հետաքրքրվում, թե քանի քաղաքացի, քանի մարդ է հայտ ներկայացրել մասնակցելու, և այդ հարցի պատասխանը ինձ անհրաժեշտ էր ոչ թե որպես վիճակագրություն, այլ հասկանալու համար արդյոք այս նախաձեռնությունը անհրաժեշտ է մարդկանց, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Եվ այն փաստը, որ 1500-ից ավելի մասնակից ենք ունեցել այսօր, տալիս է այդ հարցի պատասխանը, այո, այս նախաձեռնությունը, այս մրցաշարը անհրաժեշտ է քաղաքացիներին։ Եվ ճիշտ է, մրցաշարը կոչվում է վարչապետի գավաթ, բայց կարծում եմ ակնհայտ է, որ այս մրցաշարը մենք կառավարության կամ վարչապետի կամ նախարարների համար չենք անցկացնում, այս մրցաշարը մենք անցկացնում ենք մարդկանց, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և ոչ միայն քաղաքացիների համար, որովհետև մենք ուզում ենք քաղաքացիներին, մեր հայրենակիցներին աջակցել, խթանել, որպեսզի
նրանք իրենց առաջ խնդիրներ դնեն եւ լուծեն այդ խնդիրները։ Այսօրվա ես երբ անցնում էի այս ճանապարհը, արձանագրեցի, որ կարևոր է ոչ միայն մարզաձևը, սպորտը, այլև կարևոր է բովանդակությունը, որովհետև այստեղ ուզում եմ ուշադրություն դարձնել բովանդակության վրա։ Մարդը հայտ է ներկայացնում, խնդիր է դնում իր առաջ, հատում է գիծը, որը կոչվում է մեկնարկ, հաղթահարում է արգելքը, տվյալ դեպքում ճանապարհը, եւ լուծում է իր առաջ դրած խնդիրը, հասնում է իր նպատակակետին եւ հատում է մյուս գիծը, որը շատ գեղեցիկ հայերենով մեծ տարերով գնաց է վերջնարկ։ Ես ուզում եմ, որ մեր կյանքը, մեր երկրի, մեր հայրենիքի, մեր պետության կյանքը կազմակերպվի հենց այս տրամաբանությամբ։ Մենք մեր առաջ խնդիրներ դնենք, ունենանք համարձակություն եւ վճռականություն հատել մեկնարկ կոչվող գիծը եւ ունենանք հետեւականություն, վճռականություն, ուժ կամք հաղթահարել ճանապարհը եւ ի վերջո հասնել նպատակակետին։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր արձագանքեցին այս նախաձեռնությանը, եւ ուզում եմ, որ բոլորը իմանան, որ այս նախաձեռնությունը լինելու է շարունակական։ Մենք տարվա ընթացքում, իհարկե ժամանակացույցը դեռ ավելի կկոնկրետացնենք, առնվազն 4 այսպիսի մրցաշար ենք ունենալու մրցանակային հիմնադրամներով, եւ ես ուրախ եմ, որ արդեն մենք պաստորեն մասնակից ունենք, որ վերջին 2 ամսվա ընթացքում 1 միլիոն դրամից ավելի մրցանակ է ստացել։ Սա նույնպես կարևոր է, չնայած ամենակարևորը չէ։ Եվ ուզում եմ ասել, որ հիմա ճիշտ է սկզբանը նախատեսված չէ, բայց մենք երևի էլի մրցանակ պետք է ավելացնենք, նաև դրամական, մեր ամենատարիքով մասնակիցների համար, եւ մենք այդ բացը անպայման կլրացնենք, եւ մեր տարիքով մասնակիցները նույնպես դրամական մրցանակ կստանան։ Կրկին անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մասնակիցներին, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր կազմակերպիչներին, ովքեր ներդրում են ունեցել այս հերթական մրցաշարը կազմակերպելու գործում, եւ ուզում եմ ասել, որ առաջիկայում նաեւ մեզ սպասում է սեղանի թենիսի մրցաշար, լողը ձմռանը դժվար թե կազմակերպենք, կսպասենք հաջորդ ամառային սեզոնին, եւ իհարկե տեխնիկական որոշ խնդիրներ կան, որը կլուծենք, եւ անպայման Սևանա լճում կկազմակերպենք էլի զանգվածային մեկնարկով լողի մրցաշար, եւ իհարկե բոլոր այս մրցաշարերը պետք է նվիրված լինեն այս տարի մեր պետության, մեր անկախության 30 ամյակն է, եւ այսպիսի խորհրդանիշ է, եւ այս մրցաշարերով մեր քաղաքացիները, մենք բոլորս պիտի ցույց տանենք մեր նվիրվածությունը, մեր պետականությանը, մեր ինքնիշխանությանը, մեր անկախությանը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, քաղաքացիությանը, եւ մենք պետք է կարողանանք առաջադրել խնդիրներ, հաղթահարել ճանապարհը եւ հասնել նպատակակետին։ Այս փիլիսոփայություն, այս հայեցակարգն է ընդգծվում այսօր, եւ շնորհավորում եմ բոլորիս այս հերթական առիթի համար, եւ շնորհակալություն եմ հայտնում կրկին բոլոր կազմակերպիչներին, բոլոր մասնակիցներին, բոլոր հետաքրքրվողներին եւ բոլոր նրանց, ովքեր պատրաստվում են հաջորդ տարիներին մասնակցել այս մրցաշարին։ Շնորհակալություն։